Բարև, արդեն հասցրեցինք խոսել մեր բոլորի կողմից սիրված Facebook-ի վիրուսների մասին, իսկ հիմա ընդհանրապես հասկանանք, թե վիրուսները ինչ են, ինչ վնաս կարող են մեզ տալ, որովհետև կան հազար ու մի տարբեր տեսակներ։ Մի քանի հիմնական տեսակություն ունի։ Առաջին, դա վիրուսներն են, որոնք ձեզ առանձնապես չեն էլ խանգարում։ Նույնիսկ ավելին, նրանք ամեն ինչ անում են, որ դուք չլարվեք, չզգաք, որ իրանք այդտեղ կան, որովհետև հակերները վարակում են ձեր համակարգիչը կամ հեռախոսը, որպեսզի օգտագործեն ձեր սարքը ուրիշ կայքերի կամ սարքերի վրա հարձակումների համար։ Այստեղ վնասը զուտ բարոյական է, այսինքն դուք մասնակցում եք քրեորեն պատժելի արարքի մեջ, չիմանալով դրա մասին։ Իհարկե, նույնիսկ այս դեպքում դուք կարող եք տուժել, որովհետև եթե վիրուսը վարակել է ձեր հեռախոսը և դուք գնացել եք արտասահման և ռոումինգի մեջ եք, կարող է նա միացնել ձեր ուրեմն ինտերնետ կապը և սկսել օգտվել դրանից, և դուք կունենաք ահավոր հաշիվներ, երբ կվերադառնաք տուն։ Ես մարդ գիտեմ, որ մի քանի հազար դոլարի տենց քաշվել է։ Մյուս վիրուսները օգտագործվում են լրտեստելու համար։ Նրանք հիմնականում ստեղծվում են շատ լուրջ տղաների կողմից և հիմնականում օգտագործվում են պետական համակարգերով կամ ինչ-որ մեծ կորպորացիաները, երբ ուզում են լրտեսել իրար մեջ կամ իրենց թշնամիներին։ Այդ դեպքում վիրուսը հաստացի ստանում է հնարավորություն կառավարել ողջ ձեր համակարգիչը, լրտեսել, կարդալ ձեր ֆայլերը, սքրինշոտներ անել ձեր էկրանից, միացնել ձեր տեսախցիկը, էլ ավելի վատ միացնել ուրեմն միկրոֆոնը և լսել, թե դուք ինչ եք անում, շուրջ բոլորը ինչ են խոսում և այլն։ Փաստացի, եթե սենց մի բան ընկավ ձեր համակարգիչ կամ ավելի վատ հեռախոս, դուք դառնում եք ամբողջությամբ վերահսկելի անձնավորություն։ Ով նմանատիպ վիրուսներ կան, որոնք հիմնականում փորձում են գողանալ շատ հստակ տիպի տեղեկատվություն, օրինակ գաղտնաբառերը, որոնք դուք ներմուծում եք, կամ ներմուծված բանկային քարտերի թվերը, գաղտնաբառերը և այլն։ Այս դեպքում հակերները ստանում են հնարավորություն կոտրել ձեր էլեկտրոնային փոստը, կամ Facebook-ը, կամ ավելի վատ բանկային հաշիվը, կամ ստանան հնարավորություն օգտվել ձեր բանկային քարտից և այլն։ Ցավոք, սրտի։ Մյուս շատ վատ վիրուսները, դա այդպես կոչված կրիպտովիրուսներն են, կամ անգլերեն հիմնականում դրանց կոչում են ransomware։ Դրանք մտնելով համակարգիչ գաղտնագրում են բոլոր պետական ֆայլերը, doc ֆայլերը, excel-ները կամ լուսանկարները եւ այլն։ Եվ ձեր համակարգչի ամենակարևոր մասը ձեզ դառնում է անհասանելի։ Եվ դրա դիմաց հակերը փրկագին է ուզում։ Եթե սենց չեղավ էլի։ Լավագույն դեպքում դուք կպրծնեք մի $50, բայց հակերներն էլ են խելոք, հիմնականում նրանք նայում են, թե ինչ տիպի ֆայլեր են, դուք ով եք, եթե դուք հաշվապահ եք, հաստատ քաշվել եք։ Եթե ինչ-որ մի ֆիրմայի գլխավոր մենեջերն է կամ տնորեն, էլ ավելի քաշվել եք, որովհետև հակերը բնականաբար շատ լուրջ փող է ուզում և փրկագինը կարող է հասնել հազարավոր դոլարների, եթե բանկիր եք, ձեզանից կկլպեն այն, ինչ որ դուք հասցրել եք կլպել ուրիշներից, և փրկագինը կարող է հասնել տասնյակ հազարավոր դոլարների։ Իսկ շատ դեպքերում, եթե դուք տնային տեսուհի եք, ձեզ անվճար կվերականգնեն ֆայլերը։ Բայց լինում են ավելի տխուր դեպքեր, երբ որ հակերը փողը վերցնում է, այդ ասմականներից բայց չստացվեց և ֆայլերը մտնում են գաղտնագրված։ Սա բավականին տարածված վիրուսներ են, ավելին ասեմ, շատ տարածված վիրուսներ են վերջին 1-2 տարվա մեջ, որովհետև հակերները հասկացան, որ կարող են ահռելի փողեր աշխատել։ Անցյալ տարի մոտ $1 միլիարդ էին աշխատել այս ամեն ինչի վրա, այնպես որ կարող եք պատկերացնել, թե որքանով են նրանք աշխատում նրա վրա, որպեսզի ձեզ վարակեն այս տիպի կրիպտովիրուսներով։ Եվ վերջինը ամենատեն զզվացնող վիրուսներն են, որոնք ընկնում են ձեր համակարգիչ և սա օրը ձեզ գովազդ են ցույց տալիս։ Ուր մտնում եք գովազդ են ցույց տալիս, ինչ անում են գովազդ եք ցույց տալիս կամ ինչ-որ կայքեր են բացում և այլն։ Սրանք անտանելի են զուտ հոգեբանական տեսանկյունից, մեծ վնաս ձեզ չեն տալիս, բայց կյանքը դարձնում են դժվարք։ Իրականում լինում են բազմաթիվ այլ մոդիֆիկացիաներ, լինում են վիրուսներ, որոնք մեկը մյուսի նման ինչ-որ մի բան անում են, մյուսը չեն անում, լինում են ռազմական վիրուսներ, որոնք կարող են վնաս տալ, գործարաններ պայթացնել, բայց դա արդեն ուրիշ պատմություն է։
Ասածս այն է, որ եթե ձեր համակարգիչ վիրուս է ընկել, այդքան էլ արխային մի եղեք։ Այսօր այսքան, այս մյուս անգամ կխոսենք, թե ինչ վատ հավելվածներ լինում են սմարթֆոններին։